Այսօր իմ սրտում շատ կար խոսեմ մտքի նորոգման մասին, որովհետև դա կարևոր է։ Այս վերջերս ես հասկացա, որ այնքան կարևոր է հիմա բարձրացնենք այդ թեման, որը կոչվում է մտքի նորոգում։ Գիտեք, մենք տեսնում ենք Երրորդ Թագավորաց գրքում մի պատմություն, երբ որ թագավորը զարկեց գավազանով գետնին։ Մարգարեն ասեց՝ զարկիր։ Նա զարկեց 1, 2, 3։ Թագավորը ասեց՝ ինչի 3 անգամ զարկեցիր։ 10 անգամ զարկեիր։ 4, 5 անգամ, եթե մի քանի անգամ ավել զարկեիր, Աստված ողջ ազգերը քեզ կտար։ Հիմա դու մտածում ես, միթե Աստված նայում է գավազանի զարկմանը։ Ես չգիտեմ Աստված ինչ է նայում, բայց գիտեք այդ մարդու մեջ ինչ էր, իրան խնդիրը մտածելակերպի մեջ էր, սահմանափակ մտածելակերպը։ 1, 2, 3, այսինքն եթե դու սովոր ես, ստանաս 2, 3 հազար դոլար աշխատավարձ, եւ գիտեք այդ աշխատավարձը քո սահմանն է դառնում, ու գիտեք երբ որ դու սահմանափակում ես անսահմանափակ Աստծուն, դու չես կարող առաջ շարժվես։ Եթե քեզ տան ինչ որ մի գումար, դու կասես վերջ, հերիք է, որովհետեւ ավել չի կարող լինի, որովհետեւ սա իմ սահմաններն է։ Ինչքանով մենք կարող ենք սահման անցնել։ Մեկ անգամ ես թռնում էի Ղազախստան եւ ինքնաթիռի մեջ գիշեր էր արդեն։ Տեր ինձ ասեց, կարող ես ինձ չսահմանափակել։ Ասեց, Տեր, ես քեզ չեմ սահմանափակում։ Ես իջա ներքև եւ վայրէջ կատարեցի մի տղա, ինձ դիմավորեց ու ինքը պատմեց, որ ինքը եղել է անտուն թափառական ու հիմա Տերը կպել է, շատ հրաշալի վկայություն էր, եթե այդ վկայեմ մի ծառայություն կանցնի, բայց նա ասեց, հիմա ես բիզնես եմ սկսել, մեծ կոշկի խանութ ունեմ, եւ գիտեք, դա ահավոր թանկ կոշիկներ էր սրահը։ Եվ ինձ մեքենայով տարավ իր սրահը, ցույց տվեց, ես նայեցի կոշիկի գները, այդ ժամանակ, գիտեք, 100 դոլարը հիմիկվա 100 դոլարը չի։ Լուրջ էր 100 դոլարը։ Կոշիկները սկսում էին 500 դոլարից։ Նա ասեց, հովիվ, դուք իմ կյանքում այնքան գործ եք արել, ես ձեր քարոզները փոխել են իմ կյանքը, խնդրում եմ, վերցրեք կոշիկ ձեզ համար։ Ասեց, չէ, անհրաժեշտ պետք չի։ Գիտեք, սահմանափակումը մտածելակերպի, որ եթե այնտեղ լիներ 50 դոլարանոց, միգուցե կվերցնեի, բայց երբ որ արդեն 500-ն ասում ես, ասում ես, մեկին վատ չլինի։ Բայց դու չես հասկանում, միգուցե դրանով ինքը օրհնվելու է։ Ասեց, վերցրու այդ կոշիկները։ Ես վերցրեցի ինձ համար, ասեց, բայց ինչի՞ ես քիչ վերցնում։ Ասեցի, դե մի հատ, ասեց, կնոջդ, երեխաներիդ, բոլորի համար վերցրու։ Ասի, չէ, կներես, չեմ կա։ Նա բռնեց, ցենց դրեց առատությամբ ինձ երկու մի մեծ պայուսակ կոշիկներ դրեց, ասեց, սա քեզ մեր կողմից։ Ես հաշվեցի մոտավորապես 2,500 դոլարի կոշիկներ, որ ես երբեք չէի կարող մտածել դրա մասին։ Դուրս եկա, ասեց, Աստված, գիշերը ժամը 9-ն է։ Աշխատավարձի ժամանակ չէ։ Այդ անգամ այդպիսի մեծ գումարներ անգամ չէի կարող պատկերացնել։ Եւ Աստված ասում է, գիտեք, դա Ամերիկայի մասին չեմ խոսում, խոսում եմ Ղազախստանի մասին։ Իսկ դու կարող ես ինձ չսահմանափակես։ Ես ասի, Տեր, ես քեզ չեմ սահմանափակում, խնդրում եմ, օգնես իմ սահմանափակ միտքը բացեմ։ Գալիս եմ հյուրանոց, ինձ հյուրանոց բերեցին եւ մի մարդ նստած այնտեղ սուրճ էր խմում եւ մոտեցավ ինձ, ասեց, դուք Արթուր Սիմոնյանը չեք։ Ասում, այո։ Ասեց, կլինի մի քիչ հետս սուրճ խմես։ Ասեցի, գիտեք, վերջերս տանեմ, վերև կիջնեմ, ես էլ չեմ այնքան հոգնած, ուզում քնեմ, ասում, լսի, ես չեմ ուզում այս մարդու հետ շատ ժամանակ անցկացնեմ, բայց ինձ սովորացնել, մարդուն մի անհարգ, ասեցի, ես կիջնեմ, թող ինձ վատ լինի, իրան լավ լինի։ Ասեց, այնքան ձեր կարիք ունեմ։ Ես իջա, հետը սկսեցի խոսալ, մեկը ասեց, գիտես, որ ես քեզ տեսա, ճիշտ ասած, ինչու քեզ կանչեցի, որովհետև հարց ունեի քեզ, բայց նույնպես ուզում եմ քեզ օրհնեմ։ Ես չեմ խոսում Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին, ես խոսում Ղազախստանի մասին։ Հանեց ինձ 2,500 դոլար փող տվեց։ Եվ Աստված ասում է, դրանից հետո կանգնած արդեն ողջ տարվա աշխատավարձները ստացել ես դու։ Ասում է, կարող ես ինչ սահմանափակես։ Ասում, Տեր Աստված, իրականում ինչքան օրհնում ես, այնքան դժվարանում է սահմանափակման մեջ, ուզում ես սահմանափակես Աստծուն, ասես, ես քեզ կարող եմ օրհնել, ավելի շատ կարող եմ օրհնել։ Եթե մինչև առավոտ չսահմանափակես ես, դու անսահմանափակ օրհնված ես լինելու։ Ասես, լավ Տեր, ես քեզ չեմ սահմանափակում, գնում եմ իմ համար, դուռը թակում են։ Մտնում եմ, եղբայր ասում է, Հով Արթուր, ես այստեղ եմ աշխատում, ես տեսա մոնիտորի մեջ, որ դուք ստեղ եք եկել, պարզապես ուզում ձեզ մի գրիչ օրհնեմ, Պարկեր գրիչներից, որը թանկ է, ինձ գրիչ է տալիս։ Սենց կանգնած ասում եմ, էս ի՞նչ է կատարվում ինձ հետ Ղազախստանում ինքնաթիռից իջնելուց հետո։ Ու հանկարծ Աստված ասում է, կարող ես ինձ էլ չսահմանափակես։ Ասի Տեր, չեմ կարող, պառկում եմ քնելու։ Դուք ասես, բա ինչի՞ չարես, գիտեք հեշտ է։ Սիրելիներս, մի սահմանափակեք անսահմանափակ Աստծուն։ Օրեր առաջ, մի ամիս առաջ, մի կնոջ հետ խոսում էի, եւ նա գիտեք ինձ ինչ ասեց, ասեց, դες իրանց պես չեմ, ինչ որ մեկին նկատի ուներ, ասեց, ես իրանց պես չեմ, որ սև իկրա են ուտում ամբողջ օրը, սև խավիար են ուտում։ Ես ասեցի, մեկ րոպե այստեղ եկեք կանգնենք, դուք սև խավիարի դեմ եք, թե այդ մարդու դեմ եք։ Որովհետև եթե այդ մարդու դեմ եք, դուք իրավունք չունեք, որովհետև Քրիստոս ասաց, դուք պետք է սիրեք մեկը մյուսին։ Իսկ սև խավիարը, եկեք պարզենք, ո՞րն է։ Ասեց, ոչ, պարզապես տենց ասում եմ։ Ասեցի, դուք սև խավիար առնում եք։ Ասեց, ոչ, մենք այդ հնարավորությունը չունենք։ Ես մի անգամից մտա Amazon-ի մեջ, պարզապես հավաքեցի սև խավիար, տեսնեմ ինչքանից է սկսվում ինքը, փոքր բան կան, ինչքանից է սկսվում, եւ ես տեսա 48 դոլարից մինչեւ այսօր հիշում եմ, 48 դոլարից սկսվում էր սև խավիարը։ Ասի, ձեզ մոտ 48 դոլար եղել, ասում է, հիմա էլ կա, ասի, իսկ ինչու չեք առնում։ Ինչ է կարծում, հին մտածելակերպը թույլ կտա սև խավիար ուտի։ Որտեւ իր մտածելակերպը սովոր է, եթե լինի մոտը կարտոֆիլի փող, ինքը կառնի կարտոֆիլ, եթե ավելի շատ մեկ մեշոկ կարտոֆիլ կառնի։ Գիտեք, Աստված օրհնում է մեզ մեր մտածելակերպով։ Ես նրան ասեցի, դուք պիտի խավիար առնեք։ Նա ասաց, ինչու։ Ասացի, դուք պետք է այդ սև իկրան պետք է առնեք։ Ասաց, ինչու։ Ասի, ոչ, դուք ինձ հարգում եք, ասաց, այո։ Ասի, հենց հիմա մտեք ձեր Amazon-ը եւ պատվիրեք ձեր սև իկրան։ Ասեցի, խնդրում եմ, ես Աստծուց եմ ասում, մարգարեական եմ ձեզ ասում, դուք հիմա սև խավիար պետք է պատվիրեք։ Նա մտավ, սենց իմ երեսին է նայում, այնտեղ է նայում, մտածում է, հովի մոտ է եկել։ Եղել է ձեզ մոտ, որ գնաք հովի մոտ կոնսուլտացիա, նա ձեզ ստիպի, որ սև խավիար դուք պետք է առնեք։ Ասի, քուրիկ ջան, ես գտել եմ քո բժշկությունը, որտեղ է, սև իկրայի մեջ է։ Քո օրհնությունը սև իկրայի մեջ է։ Ասեց, բայց ինչ պիտի անեմ ես սև իկրան, մենք սովոր չենք, ասեց, ոչ, դու պիտի առնես, թեկուզ ուրիշին կտաս, բայց մի գտալ դու պետք է ուտես քո առած սև իկրայից։ Նա վերցրեց, պատվիրեց, ասեց, հիմա ինչ կլինի։ Ասի, քուրիկ ջան, հենց սև իկրան ուտես, էլ ուրիշի սև իկրան չես նկատելու։ Հենց ուզենաս ուրիշի սև իկրան տեսնես, հիշելու ես քո կերածը։ Դրա համար, սիրելիները, շատ անգամ մեր մտածելակերպի մեջ մեծ խնդիր կա։ Գիտեք, որ ասում է, շատ կարևոր, շատ հայտնի առակ է, շատերս լսել ենք, որ երկու մարդ գնացին կոշիկ վաճառելու Աֆրիկայում, որտեղ բոլորը բոբիկ էին ման գալիս։ Մեկը կանգնեց եւ ասեց, այստեղ իմ կոշիկները չի վաճառվի, որովհետեւ բոլորը բոբիկ են ման գալիս, մյուս ասեց, իմ կոշիկները լավ կվաճառվի, որովհետեւ բոլորը բոբիկ են ման գալիս։ Մեկը հնարավորություն է տեսնում, իսկ մեկը խնդիր։ Այդպես էլ շատ անգամ մեզ հետ է կատարվում, մենք տեսնում ենք հնարավորություն, թե տեսնում ենք խնդիր։ Շատերին աշխատանքից հանում են եւ մենք նստում ենք, վայ, ինձ էլ աշխատանքից կհանես։ Իսկ ինչու չես մտածում, վայ, ինչ լավ աշխատավարձս կբարձրանա։ Ոնց մտածես, այդպես է կլինի։ Կամ պետք է նապաստակի պես նստես դողաս, որ ես դեպորտ կանեն։ Լսեք, փոխեք ձեր, փոխելով մեր մտածելակերպը, այսօր ես շատ բան ցույց կտամ, փոխվելու է մեր հավատքը։ Դուք գիտեք, որ մեր մտածելակերպը կապված է հավատքի հետ։ Խնդիրը ստեղ չի, խնդիրը ստեղ է։ Ես ձեզ կապացուցեմ շուտով։ Գիտեք, կարող է մի տուն գաս, տեսնես բոլորը մկներ են վազվզում այդ տանը, փդած ամեն ինչ, ամեն ինչ շարժվում է, ահա որ հոտ է, ասես, էս ինչ զզվելի տուն է, կարող ես մտնես ու ասես, հրաշալի տուն է, մնում է ռեմոնտ անել։ Փառք Հիսուսին, սիրելիներս։ Երբ Աստված գալիս է մարդու կյանքի մեջ, շրջապատը վերածվում է Աստծո արքայության։ Եթե մարդը մնում է ուրիշ տեղ, ինքը մնում է ուրիշ տեղ, բայց երբ որ ինքը գալիս է Տիրոջ մեջ, շրջապատը փոխվում է եւ դառնում աստվածային։ Գիտեք, ինձ համար շատ կարեւոր է, հրաշալի օրինակ է Սաբայի թագուհին։ Սաբայի թագուհին Սողոմոնի մոտ եկավ եւ գիտեք ինչ ասեց, ասեց՝ քո գովազդը ավելի ցածր է, քան դու։ Ներեցեք, քո գովազդը ավելի, դու ավելի բարձր ես, քան քո գովազդը։ Գիտեք ոնց է գովազդը գործում։ Մեկ անգամ սոված ես, շատ սոված էի, անցնում եմ մի կաֆեի մոտով եւ այնտեղ բուրգերի նկարը, գիտեք, այդ տեսել եք այդպես բուրգերի նկարներ փայլուն, որ գիտեք, այս ոնց որ ասած կաթում է ամեն ինչ իրանից։ Եւ դու մտածում ես, դու պետք է իրան հասնես։ Սես պանիրը, մսեր այնքան լավ է նկարած, ու եւ մտա այդ ռեստորան, ասեցի, ես հենց այդ բուրգերից եմ ուզում, այն որտեղ նկարած, ասեց, որից ասի, այն որ նկարած է, տեսնում եք, ասա, այո, մենք կբերենք։ Բերեցին մի հատ բուրգեր, դա ոնց որ, գիտեք, մերժված մի հատ հիասթափված բուրգեր, ոնց որ գիտեք, չգիտեմ, ցեղասպանությունից, հալածանքից հետո մեջի միս այսպես փոքր մի հատ մեջը հալած ես պանիր, սես դրած ես, հացը բացում ես, ասում ես, էս ինչ ա ու եթե դու չուզենաս մեծ սոուսներ, կեչուպ, բան, ինքը չի ուտվի։ Ու գիտեք, ես ինչ տեսա, որ գովազդը ավելին է, քան ինքը։ Այսօր շատ եկեղեցիներում էլ նույնպես գովազդը ավելի է, քան ինքը։ Մարդկանց կյանքում այսօր գովազդը ավելի է, քան իրանք, բայց Սողոմոնի կյանքում գիտեք ոնց էր, գովազդը իրանից ցածր էր։ Սաբայ թագուհին ասեց, գիտես, օպս, Սաբայ թագուհին գիտեք ինչ ասեց, այն ինչ որ լսել է ու տեսնում է, ավելի քիչ եմ լսել։ Եվ գիտեք ինչ էր, իսկ ինչ արեց Սաբայ թագուհին։ Շատ անգամ մեր մտածելակերպը պետք է մեծացնենք։ Դուք գիտեք Եսթեր թագուհին ոնց հաղթեց իր ազգը։ Հոգևոր կյանքով եւ կանանցիությունով։ Դուք գիտեք Սաբայ Եսթեր թագուհին ոնց էր պատրաստում ծառայության։ Եթե հիմա այս բանը ասեմ, շատ եղբայրական խորհուրդներ պարզապես ինձ, չգիտեմ, կկտրեն, հեսա կանեն, էլ կդնեն ինտերնետի մեջ։ Բայց Աստվածաշունչն եմ ասելու, ոչ մի բան չեմ չափազանցնում։ Ամբողջ օրը Եսթեր թագուհին անուշահոտության լոգանքներ էր ընդունում։ Ու մեկ ասի, Էստեր, ինչ ես անում, պատրաստվում եմ ծառայության։ Փրկեմ իմ ազգը։ Ոնց։ Հիմա տեսեք Սաբայ թագուհի վիճակը։ Երրորդ թագավորաց 10-րդ գլուխ 4-րդ խոսքից։ Եւ Սաբայ թագուհին տեսավ Սողոմոնի բոլոր իմաստությունը եւ նրա շինած տունը, նրա սեղանի կերակուրը, ուշադիր, նրա ծառաների նստելը եւ նրա սպասավորների վեր կանալը։ Ես չգիտեմ, այդ ոնց էին նստում ու վեր կանում, շատ կուլտուրական ձևի։ Նրա ծառաների նստելը ու վեր կանալը, նրա սպասավորների վեր կանալը եւ նրանց հագուստները, ուշադիր եղեք, հագուստները եւ նրա մատուրակները եւ նրա այն սանդուղը, որով վեր էր գնում տիրոջ տունը, եւ ուշը չմնաց ու գնաց, ուշքը գնաց։ Տես, եղել է ժամանակ քո նստել վեր կանալով, որ թագուհին ուշքը գնա։ Նա ուշաթափ եղավ։ Ես չգիտեմ ոնց էին հագնված։ Մեկ անգամ մի տղա նստած ենք իրար հետ, եւ գիտեք ինձ ինչ է ասում։ Այսպես գիտեք, մի ձեռը գցել աստեղեն, մյուսը սենց ուտում, ասաղ յուղը կաթում է վրայից, սենց ամ, ես կյանքում չեմ մտածում, թքած ունեմ, թե մարդիկ ինչ են մտածում, իրանց խնդիրն է, ես ապրում եմ ոնց որ ուզում եմ։ Գիտեք ինչ, այն օրը, որ մենք եկանք Քրիստոսին, մենք այլևս մեզ չենք ներկայացնում, մենք Քրիստոսին ենք ներկայացնում։ Սիրելիներ, երբ որ մենք հագնվում ենք, մենք Քրիստոսին պիտի ներկայացնենք։ Երբ որ մենք ուտում ենք, մենք Քրիստոսին պետք է ներկայացնենք։ Երբ որ մենք իրար հետ խոսում ենք, մենք Քրիստոսին պետք է ներկայացնենք։ Երբ որ մենք աղոթում ենք, Քրիստոսին պետք է ներկայացնենք մենք։ Էլ մենք չենք ապրում, այլ Քրիստոսն է ապրում մեզանում։ Ես այս վերջերս գիտեք ինչ վերապրեցի, պարզապես Տիրոջ մեջ է, Տիրոջ զորության մեջ է, ու այնտեղ ասես բացած կանգնեցի այդ տեղի վրա, որ ասում է, ինչ որ խնդրեք իմ անունով, կստանաք։ Ասի Տեր Աստված, ես ինչ խոնարհության նշան է, որ քո անունը արդեն ոչ մի բան է, իր անունով ես խնդրում։ Որ դու խոնարհվում ես իր անունի մեջ։ Որ Տեր Աստված, ես հեչ Հիսուսի պատճառով կօրհնես ինձ, որ դու խոնարհվում ես։ Տերը կգնալով կօրհնի քեզ, սիրելիս, եթե այդպես ապրես։ Դու դառնում ես Քրիստոսի ներկայացուցիչը։ Քո նստել, քո վեր կանալով, քո խոսալով, երբ որ տեսնում ես հավատացյալը իր վրա գորգռալով խոսում են, դա Քրիստոսը չի, որ ներկայացնում են Քրիստոսին։ Երբ որ տեսնում ես, որ հավատացյալները, գիտեք, մի հատ բան պոկում են, դնում են, մեկի դեմ խոսում են, էս են ասում, բամբասում են, դա Քրիստոսին դու չես ներկայացնում։ Սիրելիներս, հիշեք, բամբասանքի մեջ դու Քրիստոսին դու չես ներկայացնում, դու ներկայացնում ես քո հին մարդը, որը տենց էլ չփոխվեց։ Գիտեք, այս եկեղեցին պետք է, գիտեք, շատերը հիմա նստած, դե լավ, նախանձից խոսում են։ Հավատացեք, որ գարեջրի կոմպանիան գներ է շենքը չէին խոսա։ Որ միասերները գնեին այս շենքը չէին խոսա։ Եվ գիտեք ինչու։ Երբ որ ավազակները, մաֆիայի անդամները լավ մեքենա են քշում, ոչ մեկ իրանց մասին չի բամբասում, հենց հավատացյալ մի հովիվ կամ մեկը լավ մեքենա քշեց, բոլորը սկսում են խոսալ։ Այդ նրանց վրա խոսացեք, ինչու չեք խոսում։ Եթե մի քաղաքական գործիչ, որ մեծահարուստ ապրում է, գիտեք, ամենտեղ մեծ տներ ապրում, ունենալով փոքր աշխատանք, ոչ մեկ չի խոսա։ Բայց հերիքը մի հավատացյալ օրհնվի, բոլորը կասեն, կսկսեն խոսալ, հասկանում եք, մեր մտածելի կերպի մեջ ինչ որ մի բան կատարվում է։ Մենք չենք կարող առաջ շարժենք, մինչև չփոխենք մեր միտքը։ Ես պետք է արագացնեմ։ Հռովմեացիս 12:2 գրված է այսպես. «Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությունովը, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը»։ Ասա բարին, հաճելին ու կատարյալը։ Հիմա բոլոր նրանց, որ մտածում եք ձեզ կարտաքսեն այստեղից, 1։ Բոլոր նրանց, որ մտածում եք բիլերը ոնց եք փաղելու, 2։ Բոլոր նրանց, որ մտածում ես քո կյանքը արդեն կորած է, 3։ Գրված է, Տերը պատրաստել է քեզ համար բարին, հաճելին ու կատարյալ։ Մենակ ստեղով սկսի մտածել։ Նա քեզ համար պատրաստել է բարին, հաճելին ու կատարյալը երկինք գնալուց։ Անգամ որ մեռնես, գնում ես բարին, հաճելի, կատարյալի մեջ։ Լսեք, ավելի լավ բան կա, եթե մեռնես եք ապրես։ Առանց նորոգման հնարավոր չի առաջ շարժվել։ Աստված պատրաստում է քեզ համար բարին, հաճելին եւ կատարյալը, իսկ դու նրան հավատում ես։ Ինչ հավատաս, դա է կլինի։ Մի անձնավորության հետ խոսում էի եւ նա դրա մեջ խնդիր չկա։ Շատ հին մի հատ Մազդա ունի։ Եվ ես նրա հետ խոսում էի, ասում է, դե գիտես, Տերը սենց տվել, ես խոնարհության մեջ կլինեմ։ Իրականում դա խոնարհություն է։ Գիտեք խոնարհությունը որն է, որ ամենալավ մեքենան ունենաս, խոնարհ գաս եկեղեցի ու ոչ մեկին չլոպոզանաս դրանով։ Գիտեք, որպեսզի ես խոնարհ երևամ, պետք չի ցեխերի մեջ պարկեմ։ Մենք կեղծ խոնարհություններ ենք մտածում։ Ու երբ որ ասում է, ինձ Աստված էս կյանքն ա տվել, ես սրանով յոլա կգնամ, հենց տենց էլ ասում էր ինքը, գիտեք Աստված վերևը ինչ ասում, թող լինի այդպես։ Ոնց մենք մտածում ենք, տենց մենք օրհնվում ենք։ Երբ որ դու ասում ես, դե նրանք սենց, իսկ մենք սենց, Աստված ասում է, եղավ, եթե դու չես ուզում մենք նրանց պես լինենք, թող այդպես լինի։ Աստված հետաքրքրված է քո փրկությունով, մնացածը տված է քո ձեռքերի մեջ։ Ասում է, եթե դու անես, եթե դու ուզես, եթե դու ուզես, եթե դու ուզես, եթե դու ուզես, եթե չես ուզում, ով է մեղավոր։ Ինչ որ բան փոխում է ձեր ներսում։ Հիմա մարմնի որ մասում մենք պետքա փոխվենք, ընդհանրապես որ մասում մենք պետքա նորոգվենք։ Բոլորդ այստեղ այնքան գեղեցիկ նստած եք։ Գիտեք, ես երբ որ առավոտյան արթնանում եմ, միշտ զարմանում եմ, ոնց եմ ես քնում, ես գիտեմ ոնց եմ ես քնում, ես ճմրթված եմ արթնանում։ Հայլու մեջ նայում եմ, գիտեք, մազերս, ես իմ որտեղ է, ես որտեղ եմ, աչքերս սենց։ Դուք հիմա նորոգված մարդ եք տեսնում։ Ամեն օր մենք մեզ նորոգում ենք տնից դուրս գալու համար։ Կանայք ավելի շատ են նորոգվում։ Դուք գիտեք, որ նորոգում ամեն օր դուք վերապրում եք։ Ինչ էլ որ լինի։ Մենք նորոգվում ենք, կանգնում ենք հայրու դեմ, նորոգվում ենք, գեղեցիկ, բախ, հագնվեցինք, ամեն ինչ գեղեցիկ է, պատրաստ ենք դուրս գալու։ Բա մտքի մասին ինչ կասեք։ Ոչ միայն մարմինը պետք է նորոգվի, այլ միտքը նույնպես։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը։ Եփեսացիս 4:23. Եւ ձեր մտքի հոգովը նորոգվեցեք։ Անգլերեն մի հատ լավ sense բառ slang կա, չէ՞։ Make up your mind, let me know։ Պետք է մի հատ make up անես քո միտքը։ որոշում կայացնես, նորոգվի։ Մեր մտքի նորոգումով պետք է նորոգվենք։ Ամեն օր ինչքանով ես հավատում, ինչ ես անում, ոնց ես քայլում։ Քննադատում ես գեղեցիկ մեքենաներ քշողներին, երբեք չես ունենա։ Բայց փորձի մի օր ասես, Տեր, ինչ լավ, ուրիշ մոտ չէ։ Քեզ ասես, Տեր, ինչ լավ է, իմ եղբայրս էս լավ մեքենա առավ։ Տեր, ինչ լավ է, իմ քույրն ու եղբայրս սենց լավ ունեն։ Աշխատի վրադ։ Կտեսնես դու էլ կունենաս։ Եփեսացիս 2:3, որոնց մեջ մենք ամենս էլ մի ժամանակ ման ենք գալիս մեր մարմնի ցանկությունները եւ մարմնի եւ մտքի կամքը կատարելով։ Բնության բարկության որդիկ ենք, ինչպես ուրիշներն էլ, գրված է մարմնի կամքը կատարելով։ Զգում եք, որ մտքի ու մարմինը իրար հետ են քայլում։ Ինչու հոգին եւ միտքը իրար հետ չքայլեն։ Ուրեմն լսեք, ոնց միտքը թելադրի, մարմինը այդպես կքայլի։ Եթե միտքդ քեզ թելադրում է չլինես առատաձեռն, դու չես կարող լինես առատաձեռն։ Հիշում եք, մի մեծահարուստ մարդ Աստվածաշնչի հին կտականային տղեկից մեկը քծիվության պատճառով ինֆարկտից մահացավ։ Ով է հիշում այդ տղուն։ Դավիթ թագավորի հետ է կապված։ Իսկ նրա կինը առատաձեռնության պատճառով թագավորի կնիկ դառավ։ Հարցը գիտեք ինչ մեջ էր, մարդու կնիկ, կարդում է այդտեղ մտածում է, մարդու կնիկ իրար հետ ապրում են, հասկանում, բայց տարբեր մտածելակերպով։ Քո այսօրվա գործունեությունը կախված է քո մտածելակերպով։ Անգամ որ եկեղեցում զոհաբերություն են հավաքում, սենց քծի մեղի տուր, Հիսուսի բնավորությունը, գիտեք Հիսուսի բնավորությունը, որ նա ասում է փռեց աղքատներին տվեց, այ մարդը էլի։ Հզոր Աստված է։ Իմ պապիկս փոքր ժամանակ ինձ լողի էր տանում։ Երևանում մենք ծնվել, ես ծնվել եմ ցիրկի մոտ, հետո տեղափոխվել Մասիվում ենք ապրել, եւ Դինամոյում, գիշեք Դինամոն մեր ողորմածիկ, հիմա էլ չկա, բայց շատ լավ լողավազան էր այնտեղ։ Ով է պարապ այնտեղ լողեջ Դինամոյում։ Ով շատերը գիտեն։ Դու դե պարապել ես։ Ո՞ն ասում։ Ուրեմն տանում էր լողի, ու երբ որ այդ մարշրուտկաներով, ավտոբուսներով գնում են, վճարում էին ամեն ինչ։ Ու ես նստած sense նայում էի, պապիկը շատ իմաստուն մարդ էր միշտ։ Գիտեք, այնքան իմաստուն, որ մի անգամ թուղթը ստորագրել էի սովորում, ինձ ասեց, ինչի համար ես ստորագրում։ Ասի, որ պասպորտ ստանամ։ Ասեց, այնքան ցածր ես մտածում։ Ասում, բա ինչի համար ստորագրեմ։ Ասում է, այսօրվանից ես քեզ հրամայում եմ, որ դու պիտի մտածես, որ իմ ստորագրությունը միլիոններ է բաց թողելու։ Ես 14 տարեկան էի, 13 տարեկան էի։ Եվ նա նստեց ինձ աչքերիս մեջ նայեց այնտեղ, նայեց, ասեց, ինչ ես հաշվում։ Ասում, վարորդի փողերը։ Ասեց, բալես, երբ որ դու սովորես ուրիշի փողերը հաշվես, երբեք չես հաշվի քո փողերը։ Դադարի ուրիշի փողերը հաշվելուց, կհաշվես քո փողերը։ Ասում եմ, մարմնի մտքի կամքը կատարելով, մենք մարմնի եւ մտքի կամքն ենք կատարում, երբեք առատաձեռն եղի, երբեք մի հաշվի, էսի տվին, էսի, թող Տիրոջ արքայությունը մեծանա, շատանա։ Գիտեք, գնում ենք ամեն ռեստորան առանց ափսոսալու 200 դրամ, դոլար կտանք, ռեստորան ինչա թե քեզ կերակուր կտան, որը տունն էլ կարող ես պատրաստես, բայց եկեղեցի որ գալիս ենք, դու տունը եկեղեցի չես կարող պատրաստես։ Ես երբ որ գալիս եմ եկեղեցի, ես իմ միտքը նորոգված եմ գալի, խոսք ասում եմ, որտեղ երկուսը երեք հավաքված են, ես դրա մեջ եմ ասում, Տեր Աստված, փառք Աստծո, երկուսը երեքի համար մի բան էլ ես կպոկեմ, որտեղ դու այստեղ ես, դու նրանց մեջ ես։ Եթե մարդ մարմնավոր է, խնդիրը մտքի մեջ է։ Մեկ անգամ մի կին մոտեցավ ինձ, ամուսնուն բռնացրել էր պոռնոգրաֆիայի մեջ, հավատացյալ Երևանում։ Հիասթափված եկավ ինձ մոտ եւ ասեց. «Հովիվ, ինչա կատարում իմ ամուսնը։ Դու պատկերացնում ես կնոջ վիճակը, դուրս է գալի գիշերը, ամուսնու չկա, գնում է տեսնում պոռնոգրաֆիայի մեջ է»։ Ասես միթե իմ ամուսինը աշխարհը գնաց, ասի ոչ քուրիկ։ Պարզապես հոգին քրիստոնեական է, միտքը աշխարհիկ։ Գիտեք, այսօր որպիսի մենք անգամ վերցնենք ապաշխարություն բառը, որը կոչվում մետանորենս բառը հույներենից, առաջի միտքը փոխել մտածելակերպը, որ ես ճիշտ չեմ անում։ Հիշում եք անառակ որդին ինչ արեց, փոխեց մտածելակերպը, ինչ եմ ես ստեղ անում։ Գիտես որտեղ էր, Աստված չէր բրդում, ինքը իրան մտածեց, ինչ եմ ես ստեղ անում, կշրջվեմ, կգնամ, հորս մոտ կասեմ, երբ որ շրջվեց, հայրը գրկեց։ Գիտեք, եթե մարդ այսօր մեղքերի մեջ է, եթե դու մեղքերի մեջ ես, վատ սայտերի մեջ ես, մյուս սայտերի մեջ ես, քեզ պետք է Քրիստոսի միտքը ունենաս։ Մտածելակերպի նորոգում է պետք։ Եվ գիտեք ինչ ասում Աստծո խոսքը, տեսեք, առաջի Կորինթացիս 16:17, որովհետև ով գիտես Տիրոջ միտքը, որ բան սովորեցնել նրան, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք։ Գիտեք, պետք չի ինձ երկար ասել շնությունը, որ լավ բան չէ, որովհետև ես Քրիստոսի միտքը ունեմ։ Ինձ պետք չի, ես գիտեմ։ Ինձ պետք չի ամենտեղ կպցրած լինել, չծխել, չծխել։ Ես գիտեմ, որ պետք չի ծխել։ Այն ամենտեղ գրած, որ գրած է, չէ, no smoking, no smoking, դա մեզ համար չի, որովհետև մենք Քրիստոսի միտքը գիտենք, ունենք, մենք գիտենք ինչն է կարելի, ինչ չի կարելի։ Քրիստոսի մտքով պետք է շարժվես։ Հավատքը կախված է մեր մտքից։ Ինչպես ենք պատրաստվում առաջ շարժվել։ Սիրելիներս, մի հետաքրքիր բան հիշեցի։ Կոմունիստական ժամանակները վերջացավ, 90-ական թվականներն, ես լավ ապրում եմ եւ գիտեք, երբ որ դու իջնում ես, մնում ես այդ ներքևը, Աստված ուզում է բարձրացնել քեզ։ 90-ական, ով է հիշում Հայաստանը, 90, 91, 92, լույս չկա, հույս չկա։ Երբ որ լույսերը տալիս են 2 ժամ, բոլորը գոռում են, ես մտածում եմ, հավաքականը գոլ խփեց։ Ոչ մի բան չկա, եւ գիտեք, անհույս, անլույս նստած ենք ամեն ինչ, եւ մենք իջանք ջրի հատակը, բայց ոնց բարձրանանք այնտեղից։ Մեր եկեղեցի գալիս են արտասահմանցիները, շատ եվրոպացիներ, ամերիկացիներ, եւ գիտեք, այդ ժամանակ սովոր էին, քարոզիչը գալիս էր, մի հատ գալուստուկ էր նվիրում։ Իր գալուստուկ անում նվիրում, մենք էլ այնքան երջանիկ էինք։ Հիշում եմ, սնիկերս չկար, հիմա ոչ մեկ սնիկերս չէր ուտում, սնիկերս բերեցին տվեցին, մենք այնքան երջանիկ ենք։ Եվ դրանով դու սովորում ես, որ քեզ պետք է արտասահմանցիները գան ու տան։ Մեր եկեղեցին Հայաստանի հրաշք է, որովհետև մենք ասեցինք, ամերիկացիք չէ, որ մեր եկեղեցին կսարքենք, մենք հայերովս կսարքենք մեր եկեղեցին։ Վկա են այստեղ նստածները։ Գիտեք, ոնց ենք բարձրանում։ Մեկը եկավ, ինձ կոստյում տվեց։ Ես այնքան երջանիկ եմ, այդ կոստյումը հագա, գնացի, հետո կոստյում, սովոր ենք, որ մեզ պիտի կոստյումներ տան։ Մեկ անգամ գտնվում եմ Ռուսաստանում։ Եվ ռուսական մի հատ ուժեղ մոդելյորի խանութն էր այնտեղ, որը նոր հավաքածուն էր կախված։ Լուսամուտից նայեցի, դա մեզ համար չեն, մեզ պետք է տան։ Մեզ պետք է պետությունը տա, welfare-ը պետք է տա, այն մեկը պետք է տա, medical-ը պետք է տա։ Նրանք բոլորը երջանիկ են, որովհետև խոսքը ասում է, ավելի երջանիկ է տվողը, քան առնողը։ Հիմա ով է երջանիկ։ Ու Աստված ասեց, դու պետք է այս կոստյումը առնես։ Գիտեք, ես գինը որ նայեցի, ես տեսա Ռուսաստանից տուն գնալու համար ամեն ինչ պետք է տայ, ինձ մնում էր մի կարկանդակ առնել, էլ ոչ մի գումար չունեի։ Ես հնազանդվեցի, մտա, ասեցի, ես ուզում եմ այս կոստյումը վերցնեմ, ամեն ամիս ինձ կոստյում էին նվիրում։ Գնեցի իմ կոստյումս։ Գիտեք, ես հիշեցի, մինչև 90-ական թվականները ես իմ կոստյումն էլ էի առնում, բայց ոնց հասա այդ վիճակին, որ ամբողջ օրը սպասեմ, որ ուրիշը ինձ պետք է տա։ Կոստյումը գնելուց ամաչեցի, ասի, ամոթ քեզ։ Ու Սուրբ Հոգին ասեց, այլևս կոստյում քեզ ոչ ոք չի տա, սրանից հետո դու ես տալու։ Սիրելիներս, այսօր կանգնած եմ ձեր առաջ, այդ կոստյումից հետո արդեն ես չեմ չափազանցնում, 100-ից ավել կոստյումներ եմ նվիրել ուրիշներին։ Դու գիտեք, ես նոր, ես Աստծո առաջ եմ ասում, ես ամեն տարի իմ զոհաբերության չափը բարձրացնում եմ, որովհետև ուզում եմ նորոգվեմ, Քրիստոսի միտքը ունենամ։ Ուզում ես նոր օրհնություններ, արա նոր քայլեր։ Նոր բաների մեջ եղի, եւ գիտեք ինչ, անգամ ավետարանը քարոզել, անգամ եկեղեցու աճը, անգամ մի բանը, պետք է չհամաձայնվես, ասես Տեր Աստված, մարդիկ պիտի փրկվեն, մարդիկ պիտի շատանան, ամեն ինչ լավ պիտի լինի։ Եկեղեցի, կարևոր չի քանի տարեկան եք, կարևոր չի ինչ սեռ եք, կարևորը ում եք հավատում, Աստված կարող է նորոգի ձեր կյանքը, դուք ունենաք վկայություն։ Եվ մարգարեական ասում, շատերդ կվկայելու եք, շնորհակալություն։ Եվ ես մարգարեական ասում, շատերդ վկայելու եք դրա մասին։ Կարող ես բացես։ Արես մինչև վերջ արա։ Մերսի։ Ինչքան ենք պատրաստ Տիրոջ հետ առաջ շարժվելու։ Տերը քեզ կարող է անսահմանափակ օրհնի, եթե դու չնախանձես, ճիշտ մտածես, ճիշտ հավատաս, որտեղ մեր միտքն ու հավատքը կախված են իրար։ Կողոսացիս 3:2 շատ կարևոր բան եմ ասելու հիմա։ Վերինները մտածեցեք, ոչ թե երկրի վրա, նորից էլի մտքից է գալի, մտածեք վերինները։ Հերիք չի մենակ աշխարհի վրան էլ մտածենք։ Այստեղ եմ գնալու, այնտեղ վերինները մտածի։ Գիտեք ինչ, կարող ես սկսել մտածել երկնքի մասին։ Լսեք, երկնային արքայությունում ոսկե ճանապարհներ են։ Հələ մի հատ տեսեք երկինքը ոնց է սարքած։ Կարող եք մտածել երկնքի մասին, վերինների մասին, թե այնտեղ ինչ է կատարվում, որ շուտով մենք հավիտենականության մեջ ենք լինելու։ Գիտեք ինչ է ասում, ես ձեզ չեմ տա մտածելակերպ, որ դուք մտածեք, ասում է դուք մտածեք վերինները։ Հիմա ուշադիր եղեք։ Մեկ անգամ մի Աստծո օծյալ ինձ մի բան սովորացրեց։ Սա շատ լավ դաս է քեզ համար։ Ասեց դու ոնց ես աղոթում։ Ասեցի դե աղոթում եմ, լեզուներով աղոթում եմ, սենց, սենց։ Ասեց իսկ դու լռության աղոթք ունես։ Ես առաջի անգամ չհասկացա, երբ որ գնացի Հելսինկի, Ֆինլանդիա մեր դա, մեկ ինձ ասեց եկեղեցիները հավաքվել մի հատ տաճար են սարքել, կոչվում է լռության տաճար։ Ես մի անգամից գնացի ու սենց սկզբից ասին դու այստեղ իրավունք չունես խոսալու, բոլորը լուռ նստած էին։ Ինձ համար մի նոր բան էր։ Գիտեք, շատ անգամ մենք լռել չգիտենք, միայն խոսալ գիտենք։ Մենք խոսում ենք, Տեր Աստված տուր, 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 խնդրում ենք, լեզուներով աղոթում ենք, ասենք Տեր Աստված տուր, հենց Աստված ուզում է խոսա, ասում ենք ամեն ու գնում ենք։ Ես ես մի բան սովորում, հələ փորձեք։ Ես մեկ-մեկ գիտեք ինչ աթոռս վերցնում եմ, գնում եմ մի հատ բնության մեջ մի բանի նայում եմ, երկար ասում, իմ մոտ լուսնեն ասում, կնոջս ասում եմ, այսօր գնում եմ Աստծո հետ լինելու։ Աղոթում եմ, խոսում եմ, բայց նստած նայում եմ գեղեցիկ այդ բնությանը ու սկսում եմ մտածել։ Ու գիտեք ինչ, Տերը սկսում է խոսալ։ Ես ես այսօր, դուք ամեն ձևի աղոթքներ գիտեք, բայց ես սովորացնում եմ լռության աղոթք, որը գալիս է այստեղից։ Տերը հոգուդ մեջից խոսալու այստեղի հետ։ Սիրելի քույրիկներ, ձեր ամուսիններին բրդեք, թող գնան լռության օր ունեն Աստծո հետ։ Գնացեք մի հատ հյուրանոց վերցեք, ձեր սիրելի եղբայրներ, ձեր կանանցը օրը 2 ամիսը մեկ ուղարկեք Տիրոջ հետ վերապրելու, հյուրանոց վերցրեք, առանց հեռախոս, առանց բանի գնացեք ու վերապրեք Տիրոջը։ Պարզապես լուռ նստի, մտածի, լռի։ Ես ես գիտեք, այս բանը ասեմ, որ ես մտածում եմ, հանկարծ մի ուսուցիչ կա, որը մարդու ուղեղը շատ է քննում, ասում է, եթե դուք կարողանաք 7 ժամ լռեք ու չխոսաք, մի հատ այնպիսի նոր մտքեր կստանաք, որ դուք չեք էլ պատկերացնում։ Եկեցան աղոթքով մտածենք։ Քրիստոսի միտքը ունեք, եկեղեցում պետք է զարգանա Քրիստոսի միտքը։ Ինչ որ կաներ Քրիստոսը, դու ինչ ես անում։ Եվ այսպիսով, վերջի տեղը, որ կուզենամ այսօր կարդամ ձեզ, ոնց փոխենք մեր միտքը։ Փիլիպպեցիս 4:8-ում գրված է, իհարկե, հաջորդ անգամ որ գամ կշարունակեմ այս թեման, արդեն կասեմ Աստծո կամքը, ոնց փոխենք մտածելակերպը, լուրջ եմ ասում, ես դրա վրա շատ եմ աշխատում։ Դեռ շատ տարիներ առաջ, շատերը գիտեք, մենք ես անգամ գիրք էի գրել մտքի նորոգում, բայց հիմա շատ եմ առաջանցել։ Ես շատ եմ հետևում մարդկանց, ովքեր ուսումնասիրում են մարդու ուղեղը։ Նրանց կարծիքները, նամանանդ քրիստոնյաները, քրիստոնյա պրոֆեսորները, որ ուսումնասիրում են, դոկտորները, պրոֆեսորները, որ ուսումնասիրում են մարդու ուղեղը, ես տեսնում ինչքան մեծ հրաշք կա դրա մեջ, ինչքան բան ա տեղից կախված։ Գիտեք մեր ցավը ինչի մեջ է, որ հավատացյալները մտածում են, որ երբ որ եկան Աստծուն, էլ ուղեղ իրանց պետք չի։ Միշտ հոգով են շարժում։ Գիտես, մեկ-մեկ կարոտում ես, որ մարդ ասի, ես տենց եմ մտածում։ Հոգներ եմ, Տերը ինձ ասեց, Տերը ինձ ասեց, Տերը ինձ ասեց, սկսած հաց ուտես մինչև ես Աստված ինձ ասեց, գիտեք ինչու են ասում Աստված ինձ ասեց, վախենում են պատասխանատվություն վերցնեն, որ դա իրանք են։ Սիրելիս, խնդրում եմ, երբ որ ինձ մոտենանում եք, մի վախեցեք, ասեք, որ դու ես ասում, ես կհարգեմ դա։ Այնքան անարգված ես քո մեջ, որ չես կարծում, ասես, ես նես մտածում եմ։ Գիտեք, եթե մի գիտակնան մարդ, ինչ որ մի մարդ ինտերնետի մեջ ասի, ես այդպես մտածում եմ, բոլորը կասեն, վա, գիտեք այսօր ով է ամենաուժեղը, որ մեկը կարող ասի, ես նես մտածում եմ։ Դու կամ ինտերնետն ասում, կամ էս բանը գիտնական ասեց, կամ էս մեկը ասեց, կամ Տերը ինձ ասեց, իսկ դու ինչ որ բան ասում ես։ Եղեք զորավոր ձեր խոսքի մեջ, որը դաղված է Աստծո խոսքով։